Watchwalk չի գիտեր ինչ է լինելու։ Դա։ Դա։ Watchwalk չեր ասել, թե հեշտ է լինելու։ Եվ ուրեմն գնացի։ Ամեն ոք իր թույլ կողմն ունի, անգամ ամենափորձվածն ու խորամանկը։ Դուք Հայաստանի Հանրապետությունում չունեք այն իշխանությունը, ինչի մասին ձեզ զեկուցում են։ Դա ուղղակի ուլտիմատում է, շանտաժ պետությանը, օրինական իշխանությունների։ Ընդդեմ օրենքի, հանուն օրինականության։ Անցյալ ուրնա հայտնվեց հաշված րոպեների ընթացքում։ Դուք 10-եր չեք քաղել մարտի 1-ից։ Հիշել խոստումը։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ ես այլևս երբեք չեմ հավակնի նաև վարչապետի պաշտոնին։ Ուրեմն եթե ասում եմ, պետության օրինական պահանջը, որեք ողջունությունները օրինական է։ Ազատության սկիզբը անհնազանդությունն է։ Մենք չենք ոչինչ։ Հարոն Փաշինյան դուք ծագրում եք։ Միանա։ Դեք առաջ։ Միանա։ Պաշտպորտ եք առնել։ Մարդ, որը փոխեց ամեն ինչ։ Գոլ, գոլ։